Ընդհանրապես միջանցք բառը մենք չպետք է օգտագործենք։ Երբ մենք օգտագործում ենք միջանցք բառը, ոնց որ մենք ասում ենք, որ ինչ որ մի կտորը մերը չի, կամ այդ մի կտորի կոնտրոլը մերը չի։ Մեր տարածքում ինչ միջանցք։ Հասկանք, միջանցք բառը օգտագործում են ադրբեջանցիները, որովհետև իրենք դիտում են այդտեղ միջանցքի հնարավորություն Նախճևանը եւ Ադրբեջանը կապելու համար։ Բայց իրականում Թուրքիա, Նախճևան, Ադրբեջան կենտրոնական Ասիա։ Շատ մի մեծ ծրագրի մի փոքր մաս է սա։ Դրա համար մենք չպետք է ասենք երկաթուղին չպիտի բացվի եւ այլեւար, թո բացվի։ Բայց միջանցք բառը ուղղակի հանցագործություն է կիրառել։ Միջանցքը, դա մեր տարածքում ի՞նչ միջանցք, ում համար միջանցք։ Մենք պետք է խոսանք, այո, դե բլոկադա, առանց նախապայմանների ճանապարհների բացում, նորմալ է, խոսանք։ Բայց երբեք միջանցքի գաղափարը չդնենք, որտեղ միջանցքը նշանակում է այդ միջանցքի վրա քո սուվերենությունը մասնակի է տարածվում կամ ընդհանրապես չի տարածվում կամ անհասկանալի ձևով է տարածվում, այս է ընդունելի է։ Ամենից խորհրդանշական իմ համար այսօր իշխող ուսակցության կարգախոսն է։ Ապագա կա, ուրեմն պետք է մեր ժողովրդին համոզենք, որ ապագա կա, էլի սենցը։ Հասկանում եք, սա ուղղակի ոչինչ ֆանտաստիկայի ժանրից է իմ համար, ինչ է նշանակում ապագա կա։ Սենց հա, մեկն էլ ասում է, չէ, ապագա չկա, ինքն էլ պիտի համոզի, որ ապագա կա, սենց։ Իրենց ամբողջ գործնեությամբ կասկածի տակ են դրել երկրի ապագան եւ հիմա այլ կարգախոս են բերել, որ ապագա կա։ Բայց ես ընդունում եմ, որ այդ բանը երևի 18 թվականին չի լինի, եթե կուտակված որոշակի խնդիրներ Հայաստանում չլիներ։ Ուրեմն մենք այս ամեն ինչի դաս պետք է քաղենք։ Նաեւ ես բոլորս ինչ որ աճում ենք, բոլորս մեր վրա աշխատում ենք, բոլորս կյանքի լրացուցիչ փորձ ենք ձեր բերում, հիմա այնինչ որ մենք առաջարկում ենք, ես չեմ ասում, որ մենք գնալու ենք այն ժամանակները, ոչ, մենք լրիվ նոր Հայաստան ենք ուզում կառուցել, նոր Հայաստան, այս տպավորություն չստի։ Ես անցյալից շատ չեմ խոսում, ուղղակի Գյումրին, որ տեսա, մի քիչ այնպես նոստալգիկ բաներ կար, ինչ որ հիշողության հետ մեջ լիքը բան է կապված, բայց մեկը, այն պաշարի վրա մենք չենք կարող առաջ քայլել։ Եվ պետք է ուղղակի անենք ամեն ինչ, որ երկրում չկուտակվեն այնպիսի խնդիրներ, որոնց արդյունքում մի խումբ անփորձ, անհասկանալի ինչ որ մարդիկ կարող են սենց քայլելով Գյումրիից սկսել հասնել Երևան եւ այս պատոհասը բերել երկրի գլխին։ Ինչ որտեղ բոլորս, որը ինչ որ չափով երևի մեղք կա այստեղ, որ այդ խնդիրները կուտակվել են եւ պայթել են այդ տարբերակով։ Մեկ ուրիշ հարց է, որ ինչպես չեզոքացնել պոպուլիզմը, որը նման դեպքում ուղղակի խեղդում է մեզ։ Երևի քաղաքական մշակույթ պետք է ձևավորվի, նաև մի քիչ համբերատար պետք է լինենք հասկանալու համար, որ ուտի իսկապես կարելի է Ջան Ղուրբանով խոսալ, ոչինչ բան չանել, նորը վերընտրվել, էլի Ջան Ղուրբանով խոսալ, էլի վերընտրվել, ու սա աբսուրդ է։ Խոստում չկատարած մարմինը պետք է ուղղակի հեռանա։ Եվ հերացնողը պետք է լինի այս ժողովուրդ։ Հիմա այդ մշակույթը մեր մոտ ցավոք մի քիչ ուրիշ ձև է, շատ էմոցիոնալ ենք եւ թվում է, թե բավական սենց ճարպիկ մեր կենցաղի մեջ, բավական սենց հա շուստրի կենցաղի մեջ մենք բավական հեշտ խապվում ենք քաղաքական ինչ-որ պրոցեսների մեջ, ուղղակի իմ համար սա բան է, սա նաև հայտնաբերություն էր այս վերջի տարիներին։ Մեկ-մեկ գիտեք ինչ եմ մտածում, ասում է, այս հա մտածում է, ես ոնց անեմ, ես խոստումը տվել եմ կատարեմ, ես խոստումը տվել եմ կատարեմ, մի հատ չկատարած խոստում չունեմ։
Հիմա մեկ-մեկ մտածում ես, ասում ես, այս խի է ես ինչ ճոխում, էլի սենց որ անեմ, ես կարելի է հանգիս չանել, հիմա տարվա վերջում խոստումը չես արել, ջան, ուրբան, ժողուր, ջան, ձեզ սիրում եմ, ձեր ցավը տանեմ, բան, ման վերջ, սենց ջրվում ա գնում, հա մեկ էլ նորը խոստում, դուր հաջորդ տարի էլ ասի, ձեր ցավը տանեմ, սա պետք է մենք կարողանանք նաև հաղթահարենք. Ես էլ էի դեմ այս ընտրություններին, ես էլ էի համարում, և միջև հիմա համարում եմ, որ շատ ավելի ճիշտ կլներ, որ ձևավորվեր ժամանակավոր կառավարություն, մեկ տարի անցներ, և այդ մեկ տարվանից հետո գնայինք ավելի հանգիստ վիճակում, ավելի հասկանալի, այսպես ասենք, նաև ներքաղաքական առումով վիճակում ընտրություններին. Իսկապես համարում եմ, որ ճիշտ ճանապարհը սա էր. Ես ինքս ներգրավված չէի այդ 17-ի ֆորմատի մեջ, բայց աջակցում էի և իմ աջակիցներին բոլորին մենք օգտել ենք, ասել ենք, որ այո, ճիշտ ճանապարհը սա է և իրենք բավական ակտիվ մասնակցում էին գործընթացներին։ Բայց այս մարդը չցանկացավ գնալ։ Եվ հիմա մենք ընտրությունները մենք չենք նշանակել։ Ընտրությունները նշանակել է գործող վարչակազմը։ Իրենք են նշանակել։ Հիմա թողենք չգնանք ընտրությունների, ասենք թող գնա մի հատ ինքը վերընտրվի։ Երկը չէ, հիմա սա է, իրեն հարգող մարդը ամսի 10-ին պետք է ինքը իրեն խփեր։ Միգուցե դաժան բան եմ ասում, բայց չեմ կարող դա չասել, որովհետև վերջը 5000 կորուստ ենք տվել, 11000 վիրավոր, հողային կորուստներ և այդ ամենը կարող էր և չպետք է լիներ։ Հիմա այդ նույն մարդը հիմա խոսում է ինչ-որ տղամարդկության մասին։ Սկան, այդ մարդը ամիջապես է թուղթը ստորագրելուց հետո, ես չգիտեմ, քանի պամպերսա փոխել։ Եվ որտեղ։ Հասկանում եք, հիմա խոսում են տղամարդկության մասին, ինչ-որ բաների մասին, ամոթի ինչ-որ մի տեղ մի սահման էլ պիտի ունենա, չէ, անսահման է, իրոք անսահման է, հիմա ինչ ենք, սա է, բայց քանի որ ընտրությունները նշանակված են, մենք ամեն ինչ պետք է անենք, որ ուղղակի այս մարդիկ խորհրդարանում չհայտնվեն, մեկա խորհրդարանում ինչ-որ մասնաբաժնով հայտնվելու դեպքում էլ չեն կարա իրենք ձևավորել կառավարություն և այս ամենի համար այդ անձնավորությունը պետք է պատասխան տա։ Ստեղ խնդիր հետևալն է, որ դա իսկապես չպետք է հաշվի առդարի ձև ընդունի, դա չպետք է վենձետայի ձև ընդունի, ես հասկանում եմ, որ դա չպետք է լինի ինդուլգենցիա, որտեղ շատ թանկ, թանկ երկրի վրա նստեց այդ գործած մեղքերը, բայց սա պետք է լինի արդարադատություն։ Եվ իմ այդ տարբերակումը միշտ առաջարկում եմ, ոչ թե վենձետա, այլ արդարադատություն։ Բայց մենք չենք կարողատի սենց ձևացնել, թե բան չի կատարվել մեր հետ, մեր երկրի հետ։ Որովհետև այս փոսից, պարտվողի սինդրոմի փոսից մենք մի քանի տարի դուրս ենք գալու մեծ դժվարությամբ։ Սա հոգեբանական մեծ ճնշում է լինելու մեր ժողովրդի վրա, մեջ ճնշում, և մենք ուղղակի այս ամեն ինչի վրա աչք փակենք, ասենք, չէ, ինչ-որ եղել է, երկի չի կարող։ Դասեր պետք է քաղենք անպայման, և դա դաս պետք է լինի նաև ապակաս երունդների համար, թե ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել։